Արթյունին շատ սիրել է հեռուստադիտողն Արմենիա հեռուստանգերության եթերում կոմենց հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այս րոպեների ընթացքում մեկնաբանելու ենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ դուք նստած դիտում եք կոմենց և ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ 5 բաժակից հետո ձմերուկը ունենում է այսպիսի տեսք։ Ապեր միջև քաղաք քանիսով կտանես։ Սկզբից փողերը տվեք, հետո նոր հացը կտանք։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ եթե դուք տանը չեք կարողանում գտնել երեխային, ապա միանգամից անջատեք Wi-Fi-ը։ Նա ինքը կգտնի ձեզ 1 րոպեում։ Ապեր բա տաքսու զնակ չես խփում վրետ։ Շեֆը ժողով էր անում։ Կա սելֆի ու կա մեգա սելֆի։ Ասում են, որ կինը կարող է անվերջնել 3 զույգ կոշիկների վրա, որպեսզի ընտրություն կատարի, իսկ հետո հոպ ու միանգամից գնի բոլոր 7 զույգը։ Այ մարդ քշել չի լինում, ամեն քայլին կամերաներ ա։ Այսօր այսքան փող կարացա հավաքեմ։ Մոմերի ինքնազգացողությունը վատացել էր։ Եթերում կոմեսն է։ Վերջին ժամանակահատվածում շատ է խոսվում ռուսերեն լեզվի ուսուցման խորացման մասին, եւ չնայած նրան, որ կարծիքները շատ են, շատերը կողմ են, շատերը ոչ, այնուամենայնիվ աշխատանքը այդ ուղությամբ արդեն սկսվել է, եւ կոմենցին հաջողվեց գտնել բացառիկ կադրեր, թե ինչպես է Հայաստանում ընթանում ռուսերեն լեզվի ուսուցման խորացումը։ Говорить неправду. Фуфу толкай. Хорошо. И так. Пивная. Тошниловка. Ограбление. Гоп-стоп. Нехороший человек. Редиска. Хороший человек. Забыл. Сейчас. Фрейфе. Սիրելի հեռուստադիտողներ, եւ իհարկե մեր հաղորդման այս հատվածում անդրադառնում ենք ձեր կողմից ուղարկված լուսանկարներին եւ տեսանյութերին։ Պարզապես տեղեկացնեմ, որ հաղորդման ընթացքում մենք դեռ էլի կանդրադառնանք ձեր լուսանկարներին եւ տեսանյութերին։ Վախ, մամա ջան, այս ինչ ապուշ են էս մարդիկ։ Վայ, էս պամադայի գույնը փոխել ես։ Ժորժ ջան, նոր ընկերու եմ ինձ ճարել։ Ես ձեզ ասեցի, ջակուզի եմ ուզում։ Ձեր կարծիքով էս ջակուզի է։ Երբ հնդկական սերիալ ես նայում։ Ձեզ օթային պաչիկ եմ ուղարկում։ Վարորդը շան օրեր էր քաշում։ Դե այսօրվանից իմացեք, Հայաստանում ծառի վրա ինչ ուզես ենել աճում։ Առաջին հայկական ջիպը։ Դե ամեն ինչ փոքրից ենք սկսում։ Եվ իհարկե անցնենք տեսանյութերին։ Առաջինը մեզ ուղարկել է Հրանուշ Սարգսյանը։ Դուք ձմերուկ ուտելուց հետո ի՞նչ եք անում։ Եղևը գցում եք։ Ասեմ ձեզ, շատ սխալ եք անում, որովհետև կա անհամեմատ ավելի արդյունավետ միջոց։ Արբուզիկ, արբուզիկ, такой сладкий ты. Արբուզիկ, արբուզիկ, вкусняшка. Зелёный снаружи, красный внутри. На макушке кудряшка. Арбузик, арбузик, такой сладкий ты. Арбузик, арбузик, вкусняшка. Հաջորդ տեսանյութը ուղարկել է Աննա Սարոյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք ապագա վաստակավոր արտիստը։ Չնայած հիմա էլ կարելի է տալ, ինչի՞ չէ որ։ Լավ է։ Բոլորն
էլ գիտեն, որ կովերը սնվում են խոտով, բայց երբեմն պատահում է, որ կովերը սնվում են աղպամանից։ Դե ինչ իմանաս, միգուցե աղպամանում էլ խոտը աճում։ Դիտենք Արմեն Մովսիսյանի ուղարկած տեսանյութը։ Սաթուրի վրա բարձրանաս, չի ստացվում, մի հատ օգնեք երեխուն, հետ չմտածես, դիտում ենք Էլիա Դարբինյանի ուղարկած տեսանյութը։ Եվս մի տեսանյութ, որ ուղարկել է Արաքս Քոչարյանը, իսկ տեսանյութում ակնհայտ երևում է, որ փոքրիկը դեռ շատ փոքր տարիքից թվերի հետ գործ ունի։ 1 3 3 հլը սա 3 սա 3 4 5 5 5 6 7 8 9 10 Սա մեկ, երեք, երեք, սա իրեք, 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 իրեք։ Մենք շարժում ենք առաջ և հաղորդման այս հատվածում ներկայացնում հայտ արարություններ, որոնք կարդալիս մեղմ ասած շատ հարցեր են առաջանում, բայց այն ու ամենայնիվ նրանք կան, և այսպես հայտ արարություններ։ Նիսյա չկա, չուզեք, պատկերացնում եք չէ միջև դա ինչքան են ուզել։ Ատելիե, կարի արհեստանոց, փաստորեն տեխնիկան կարելի է արդեն նաև կար անել։ Այս մահացու խալաթը ընդամենը 1500 դրամ, երևի հագնում ես ու մահանում։ Ասում են մի տղամարդ ամեն անգամ ինտիմ հարաբերությունից հետո ծխում էր։ Այդպես նա թողեց ծխելը։ Հլը սրանց նայ, գոնե ինձանից ամաչին։ Կինը բրնացրեց ամուսնուն ուրիշի հետ։ Շատ երկար մետրոյով գնալը ունենում է իր հետևանքը։ Մենք շարժում ենք առաջ և ներկայացնում մեր հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված և սիրված հայրը հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում և այսպես ճանաչված հայրը անճանաչելի իրավիճակներում։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ուզում ենք ներկայացնել մեր հերթական էջերից մեկը, որը ձեր կողմից իհարկե շատ սիրված է, սակայն ինչպես մենք գիտենք արդեն այս էջը կցուցադրվի վերջին եթերաշրջանում, և այսպես վերջին եթերաշրջանի իմաստը էջը։ Դե հիմա էտա։ Մենք շարունակում ենք և այս պահին մեծ սիրով կրկին անդրադառնում ենք ձեր լուսանկարներին և տեսանյութերին։ Ինձ որ հարցնեն, ասեք ես տանը չեմ։ Նկարահանվում է նոր ֆիլմ «Դույլերի տիրակալը»։ Սյո, ռեպետիցիան արեցի, հիմա տարեք նորմալ տորտ բերեք ինձ։ Երբ այն մարդուն ես տեսնում, ում փող ես պարտք։ Խոշոր խաղադրույք անելուց ու պարտվելուց հետո։ Այ հենց այսպես ճանապարհներին առաջանում են խցանումներ։
վերկացեք բարեք։ Է, ինչ չջղայնացնեք։ Մայկա նուրա, ես չասեցի տակից էլ մայկա հագցրեք։ Վայ, ես քան էլ անհասկանալի մարդիկ կլինեն։ Իսկ այս պահին անցնենք տեսանյութերին։ Առաջինը մեզ ուղարկել է Գայանեն։ Իսկ տեսանյութը մենք անվանեցինք Մենամարտ Հավի հետ։ Հավվայի Մենամարտ։ Նկարել չկա, չենք նկարում։ Դիտենք Հակոբ Պետրոսյանի ուղարկած տեսանյութը։ Չէ, նկարող չկա, դու հանգիստ ասա։ Մեղեր։ Վերջում են ասում։ Այ ներողություն։ Բայց իմացա դու բրծա։ Որ բոլորը լսեն, ինչ եմ ասում։ Սկզբից ասաց, սկզբից։ Աչից։ Նկարել չկա։ Հաջորդ տեսանյութը մեզ ուղարկել է Ռուբինա Վարդազարյանը։ Ճիշտ ասած, մենք շատ էինք ուզում հասկանալ, թե ով է փոքրիկ այս տեսանյութում, բայց այդպես էլ չկարողացանք։ Գլխին բան կար, չճանաչեցինք։ Tavaş. Հաջորդ տեսանյութը մեզ ուղարկել է Արսեն Վարդանյանը։ Ինչ է տեղի ունենում, երբ փոքրիկին մենակ ես թողնում մեքենայի մեջ։ Կարծում եք փոքրիկը նեղվում է։ Ոչ, իհարկե, դիտենք տեսանյութը։ Զենքը պահի, վայ չի կարելի, վայ, ինչ անհարմար բան ստացվեց, դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ Մե բանդիտո, գանգստերիտո, մե կոստետո, պիսկլետո։ Ասում են, որ կնոջ համար ամենաիսկական տղամարդը դա բանկոմատն է։ Փող տալուց երբեք չի հարցնում, ինչի համար է պետք այդքան գումար ու ինչի վրա պիտի ծախսի։ Տատիկը ազատ ժամանակ զբաղմունք էր գտել։ Այ ընկեր, խեղտեցիք, թողեք շունչ քաշեմ։ Լենին արդեն նաև թթու դրած։ Բոլորս էլ երբեմն տեսել ենք, թե ինչպես են տղամարդիկ փողոցում միմյանց հետ վիճում կռիվ անում։ Դա տղամարդկանց դեպքում։ Իսկ եթե նման իրավիճակում հայտնվում են կանայք, այդ դրա հետևանքները անհամեմատ ավելի ծանր են։ Ի դեպ, ոչ կանանց համար։ Դիտենք դեսիս դենից էջը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք եւ անցնում մեր հաջորդ էջին, որը կոչվում է լավագույն մեկնաբանություն։ Եվ մինչ ներկայացնենք այս շաբաթվա լուսանկարը, եկեք վերհիշենք, թե որ լուսանկարն է տեղադրված անցյալ շաբաթ եւ ում մեկնաբանությունն էր լավագույնը։ Այս շաբաթ լավագույն մեկնաբանությունը էջում հաղթեց Լևոն Պարոնյանը հետեւյալ մեկնաբանությամբ. Անավարտ հյուսիս հարավ։ Շնորհավորում եմ հաղթող մեր հեռուստադիտողին, իսկ այս շաբաթ լավագույն մեկնաբանություն էջում կմասնակցի այս լուսանկարը։ Այցելում եք մեր Facebook-յան comments էջը եւ մեկնաբանում։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին։ Մենք շարժում ենք առաջ եւ այս պահին ներկայացնում մեր հաջորդ էջը, որի ընթացքում ներկայացնում ենք այն ամենը, ինչ տեսել ենք եւ ինչի միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես եթերում տեսած մարդիկ էջն է։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ունեցել են աշխարհի ամենահզոր զենքը՝ ռագատկա։ Մենք եղել ենք այն մարդիկ, որոնց համար դրոնը ունեցել է նման տեսք՝
ճիշտ է ինքը չէր նկարում, բայց դե դրոներ էլ դուսուս։ Իմ շատ սիրելի հեռուստատիտողներ, այսպես ինքը կրկին անցնում ենք ձեր կողմից ուղարկված լուսանկարներին եւ տեսանյութերին։ Ապե ձախ քշի, ըստեղ չի կարելի կանգնել, կնկարեն կտուգանեն։ Էս վերջու ու ականջներդ մաքրի, որ ինչ ասում եմ նորմալ լսես։ Չո մտածես, միչև ես քո հետ եմ, ոչ մեկ չի վերցնի քեզ ստեղից։ Ինչ շոկոլադ, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, տեսեք լեզուս ընդհանրապես մաքուր է։ Դե լավ էլի, ասեցի թողեք հանգիստ քնեմ, անպայման պետք էր արթնացնել։ Այ երբ մեծանամ, ասենց մորուք եմ անելու։ Բայ ես ինձ եք նկարում։ Բա հիմա ես ու մեծ փող ճարեմ։ Ինչ ապսե, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Երբ առաջին գարյաչին դեռ չես կերը, արդեն երկրորդն են բերում։ Եվ իհարկե տեսանյութեր։ Առաջինը մեզ ուղարկել է Ասիա Պողոսյանը։ Դուք երբևէ փորձել եք քնել միացրած վարսահարդարիչի ժամանակ։ Ոչ։ Ասեմ ձեզ, որ փաստորեն շատ լավ էլ ստացվում է։ Դիտենք տեսանյութը։ Իշելվա աստղազա նկարում արթնացա շշուկները անուշ եւ լուսինը դեմքի վրայով մեղմ սահեց շպիտով։ Ալո, բարև, ո՞նց ես։ Ես էլ եմ լավ, ի՞նչ կա չկա։ Հա, բայց ի՞նչ ասեցի, որ գոռում ես։ Բայց դուք էլ նկարում եք։ Դե ուրեմն դիտենք մեր հեռուստադիտողների հաջորդ տեսանյութը։ Ալո։ Այո։ Իկոր բարև։ Ես։ Ո՞նց ես։ Լավ, ո՞նց ես։ Ես էլ եմ լավ, բայց ի՞նչ կա չկա։ Ո՞նց է բան։ Ինչի՞ ոչ մի բան։ Ինչպես կարելի է ավտոմեքենա վարել, միաժամանակ քնել ղեկին ու ամենակարևորը երաշտության տակ ուղակի հանգստանալ։ Կարծում եմ կասեք հնարավոր չէ, իսկ ես կասեմ հակառակը։ Դրա համար դիտենք Լուսինե Միքայելյանի տեսանյութը եւ բոլորս դրանում կհամոզվենք։ Օրոնոցիս մոտ դու սուրպրայզ դարձեք, օրոնել փոքի սանխոն մնացեք, նվիրելուս մեզ ուրիշ դեղ։ Ամեն օր ամեն տարի մարդիկ ստեղծում են նոր բաներ եւ կյանքը շարժվում է առաջ։ Եվ մեր հեռուստադիտողների ուղարկած հաջորդ տեսանյութում մենք պարզեցինք, որ Հայաստանում սկսել են արտադրել ջակուզիներ։ Անենց լավ ջակուզիա չեք պատկերացնում։ Առողջություն։ Ժողովուրդ ջան, դու չի կարում երեխեն ասի։ Մի ասա առողջություն, ասա երջանկություն, երկար տարիների կյանք, իրար գլխից անպակաս։ Ահա։ Դիտենք Նարինե Մանուկյանի ուղարկած տեսանյութը։ Մի ասել ասա առողջություն։ Դու առողջություն։ Դու առողջություն։ Դու առողջություն։ Ա-դու-դու-դու-դու։ Առողջություն։ Ա-դու։ Միաթե լասա ու վсё։ Ա-դու-դու-դու-դու։ Մանիկյուր։ Ա-դու-դու-դու։ Մանիկյուր ասա։ Միաթե լասա առողջություն։ Դա։ Այդա, լասա առողջություն։ Դե ասա առողջություն, որ գնանք։ Դե ասա։ Ա-դու-դու-դու-դու-դու։ Եվս մի տեսանյութ, որ ուղարկել է Սամվել Պողոսյանը, իսկ տեսանյութի հերոսը բոլորից ցույց կտա, թե ինչպես է պետք ուտել։ Գտալ, մտալ, այտենց բաները ավելորդ են։
Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին անցնում ենք մեր հաջորդ էջին, որը նույնպես վաղուց սիրվել է ձեր կողմից՝ երգող լուսանկար։ Եվ այսօր երգող լուսանկար էջում մասնակցում է այս լուսանկարը։ Հերու հերմից քեզ մոտ եմ գալիս, ծաղիկները մերում սիրելիս, քո սիրոց եմ հարբած մոլորված, սիրում ես պատու հանրդած։ Մենք անցնում ենք առաջ եւ ներկայացնում մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում տեղ են գտնում տարբեր տեսակի ռեկորդներ, որոնք դիտելիս շատ հարցեր են առաջանում, եւ այսպես անիմաստ ռեկորդներ էջը։ Չասի։ Մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որտեղ պարբերաբար անդրադառնում ենք տարբեր ֆիլմերի եւ ներկայացնում այդ ֆիլմերի անոնսները, սակայն մի քիչ ձևափոխած եւ այսպես շուտով։ Приехали. Նրանք հավաքվել են, որպիսի հանգստանան, սակայն կարծես խանգարող հանգամանք կա։ Ովքեր կհաղթեն, երեքը, թե երկուսը։ Դիտեք նոր ֆիլմ, հայտնի երեք գումարած երկուս ֆիլմի ստեղծողներից։ 5 շուտով։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, ինչպես հայտնի է, տարբեր հաղորդումներ նկարահանելիս երբեմն պատահում են շատ անհավանական միջադեպեր, եւ այսպես եթերում մենք ենք մեր հաղորդումները էջը։ Արի, արի, լավ եք եկել, արի, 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 տես ու համոզվի, որ ես աննասունն էր, որ ականջիստակ ինչ-որ բաներ էր, Մենք իհարկե ստանում ենք բազմաթիվ լուսանկարներ եւ տեսանյութեր, եւ բոլորն են մեզ համար կարեւոր են։ Սակայն լուսանկարը, որը այս պահին կցուցադրենք, մեզ համար թանկ է կրկնակի, չէ՞ որ այն երեխայի ձեռքով արված մի նկար է եւ ուղղակի կապված է մեր հաղորդման հետ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում եւ մեծ սիրով ցուցադրում այն։ Արտյոմ Հովանիսյանն է ուղարկել։ Սիրելի հեռուստադիտողներ, եւ մեր հաղորդման ավարտին կրկին անդրադառնանք քվեարկությանը եւ ներկայացնենք երեք լուսանկար, որոնք այս պայծ տեղադրված կլինեն մեր Facebook-յան պաշտոնական comments edge-ում եւ խմբում, եւ դուք պետք է քվեարկեք այս կամ այն լուսանկարի օգտին, սակայն մինչ այդ տեսնենք, թե որ լուսանկարները մասնակցեցին անցյալ շաբաթ քվեարկությանը եւ որ լուսանկարը դարձավ շաբաթվա հաղթողը։ Նախորդ շաբաթ քվեարկությանը մասնակցեցին հետեւյալ լուսանկարները։ Քվեարկության արդյունքում հաղթող ճանաչվեց այս լուսանկարը։ Իսկ այս պահին այս շաբաթվա լուսանկարները։ Կրկին հիշեցնեմ, այցելում եք մեր Facebook-յան comments edge-ը եւ խումբը եւ քվեարկում ձեր լուսանկարի օգտին։ Իսկ այսօր այսքանը ձեզ հետ comments-ներ։ Սիրելի հեռուստադիտողներ, սպասում ենք ձեր լուսանկարներին եւ տեսանյութերին comment շնիկ armeniatv.am էլեկտրոնային փոստի հասցեով։ Ձեզ հետ Արմեն Թադևոսյանն է, դուք շարունակում եք դիտել Armenia TV, իսկ մենք իհարկե կհանդիպենք արդեն քիչ անց, ընդամենը մի քանի օրից Armenia TV-ի եթերում։